Երեք անձեր իրարուքով եկածային օրվանդույթը այս երթե շաբթվա օրերուն մեջ ամենակեղեցիկ եւ կարևոր օրը որն է։ Մազլումը մուսլմանը սավ ուրբաթորն է, հրեանը սավ շաբաթորն է, հայը սավ գիրագին օրն է։ Ինչու ասին մուսլմանը գսե Մուհամմեդը մեզի ադմես սորվեցուտ, հրեան գսե հինուխտին մեզ շաբաթ կարևոր էր, հայը գսե անոնց մեզ շատ ավելին գիրագին կարևոր է, որտեղ մեր փրկիչը այդ օրը հարություն առավ։ Հալելույա, ամեն, ամեն։ Մյուս բոլոր գրոնավետները թերեզման են, մոխրացած, հողտարսած, բայց մեր փրկիչը Հավիդյանս Հավիդենից կենդանի է, գաբրի կփրկե, կօգնե և օրմը բիդիկա և մեզ քովը բիդիդանի։ Փառքըլը այս երջանիկ փառացույցին համար պիտի կարդանք Աստծո խոսքեն Սամոս 92:13 համարը, քիչ առաջ երկեցինք. Արդարը արմավենի պես պիտի ծաղկի, լիբանանի եղևնի պես պիտի մեզնա, դերոջդանը մեզ տնգվածները մեր Աստծուի սրահներուն մեջ պիտի ծաղկին, ձերութեան ադենալ բլուղ պիտան, բարարդ ու գանանչ պիտի մնան, որպեսի բատմենթը դերը ուղիղ է, անիգա իմ վեմս է ու աներավություն չիգա անորքով։ Ամպարիշներուն խոդի պես պուսնիլը ու փոլոր անորենություն կորձողներուն ծաղկիլը իրենց հավիդենական գորուստին գտանի, դերը օրդնե իր խոսքը ամեն մեկուս, ամեն։ Աշխարի վրա շատ մթբրոցներ կան, քալեջներ, համարսարաններ, որոնք մեզ գսորվեցին են զանազան գիտություններ։ Աստծո խոսքին մեջ նալ օրինակներ կան ձարերեն, թռչուններեն, միջատներեն, բարդեզներեն, և այսօր անոնցում եմ մեկը պիտի առնենք, թե ինչ թասեր կրնան քաղել այդ ձարեն, արմավենի են։ Կփախտադե ամպարիշները արդարին էդ, ամպարիշներուն պուսնիլը խոդի պես է գսե, խոդը արմատ չունի, խոդը ժամանակավոր է, գանանչ է, հարստություն, պարկ, բադիվ, երիտասարդություն, կեղեցկություն, խոդի պես կպուսնի, կեղեցիկ է ժամանակ մը, բայց քիչ վերջը հովը անոր վրայեն գանցնի գսե ու գոչնչանա, բոլոր մարմին խոդի պես է գսե, խոդի պես կծաղկի, և մարդում բոլոր փառավորությունը կչորնա և կգործվի, բայց արդարը գսե արմավենի պես պիտի ծաղկի, և ձերութեան ժամանակնալ բդուղ պիտի դա։ Արմավը կդնգվի դերորջդանը մեջ, դերորջդանը մեջ դնգվածները մեր Աստծուի սրահներուն մեջ պիտի ծաղկին, անոնք որ Աստծո սրահներուն մեջ կուքան և հոն մտիկ կնեն Աստծո խոսքը, իրենց հոգիները կչրեն, Սուրբ Հոգին կկործե, անոնք պիտի ծաղկին, պիտի մեզնան, ուրջանան և բդուղ պիտի դան։ Արմավը քիդե, թե ուր դնգված է, գորչումը քիդե, բաշտոնը քիդե, դեղը դեղ չի փոխվիր, եկեղեցիներ չի փոխեր, իր ընկերներեն չի բաժնվիր, հոն դնգված է, Աստված դնգած է իր սրահին մեջը, որպես ժամանակին ծաղկի և բդուղ դա։ Ուր որ արմավենի խումբեր կան, այդ արմավենի խումբերը գհայտնեն, որ իրենցքով զուլալ բաղ չուրեր կան
հոգնածներուն, զարվածներուն խմցնելու համար։ Եգեգեցին անաբադի մեջ օվասիս մնե եւ հավատացյալները այդ օվասիսին մեջ արմավի ձարեր են, որոնք կգանչեն, կհրավիրեն անաբաշար հոգիները, մեղավորները, որ իրենցքով գենաց շուրգը եւ Դեր Իսուս Քրիստոս փրկությունը անոնց մոտ է։ Իսրայելի ժողովուրդը իրեն ճամփորդյան ժամանակ հոգնած, ձարված եկան Եղի մսված դեղը եւ կնան 12 աղբյուրներ եւ 70 արմավենիներ։ Այդ արմավենիները գվգայեն թե իրենցքով չուրգը եւ այդ 12 աղբյուրները կներգայցնեն Իսրայելի 12 ցեղերը, 70 արմավենիները կներգայցնեն Իսրայելի 70 ձերերը։ Եվ նույնպես նոր գդագարանի 12 արաքյալները եւ 70 աշակերտները, որ ասոնց մեջ են, փխեցավ այդ կենտանի չուրը եւ չուրի քեդերը, եւ զարված հոգիներ խմեցին, հաշտվեցան, մաքրվեցան, փողություն կդան եւ դերոճը զավակներ եղան։ Եկեղեցին օվասիսը պետք է որ ավիդարանչությունները լան եկեղեցին մեջ, որպեսի հոգնածներ, մեղավորներ հոնքան եւ փրկվին։ Երդասարտը թագաղի մը արշև, որ գթաղեին մարդը հեծ գլդալով սոսկալի գուլար, մեգսավ այս մերնողը ինչդ գլլակու, եղբայրդ, քույրդ կամ ասկանդ եւ այլն, երդասարտուսավ եւ ոչ մեգը ինչու գլասավ, ես 15 տարի է բանկի մեջ աշխատի մսավ եւ այս մարդուն մերնողին հաշիվները ցերկես կասներսավ, օր մը իրեն Քրիստոսի մասին չի խոսեցավ, Խիզուս սիսկ դանչե, մերավ կնաց որպես մեղավոր, որ գրնար Քրիստոսով փրկվիլ, եթե ես վգայածլայի։ Այսօր շատ մը քրիստոնյաներ, հավատացյալներ Հիսուսի համար չեն ուզեր վգայել, գամուչնան եւ անհոգ կլան, աչեն ցախեն գմերնին, բայց իրենց հոգու չէ։ Աստված գսե Եզեգիել մարգարեին, քեզ Իսրայելի դանը թեթ թրի գսե, երբ որ սուրին քալը գտեսնես եւ զգուշացնես, անոր արյունեն ամբարդես, բայց երբ որ սուրը կա եւ թուն չզգուշացնես մեղավորը, սուրը պիտի կա եւ պիտի կլխադե մերսնե, բայց անոր արյունը կուցերքետ պիտի բահանչեմ գսե։ Աստված Բեյրութի մեղավորներուն արյունը այս եկեղեցին պիտի բահանչէ, եթե ավիդարանչություն չնէ, եթե զանո Քրիստոսի փրկության չի հրավիրե, բայց ես կհավատամ, որ ավիդարանչություն գնե այս եկեղեցին, բայց ավելի արդում պետք է լա ամեն հավատացյալ ավիդարանից պետք է լա այցելե, վգայե, աղոթե, որպեսի մեկ հոգի մը Քրիստոսի առաջնորդե։ Եկեղեցի մը գար ապրիգեի մեջ եւ հանկանակություն գլար, թե այսինչ քաղաքին մեջ միսիոնարներ պիտի երթան եւ ավիդարանը պիտի քարոզեն մեղավորներու փրկության համար։ Ամեն մարդ իր գրսազը գուդար բնագին մեջ, սև աղջիկ մնալ, դասը 12 դարեկան, անալ կումար մը դվավ, սարգավակները դեսան, որ բավական մեծ գումար է, ասիկա փռնեցին, օֆիս տարինսին, ըսեն այն մեզի, թե ուրգե քողցար այս տրամը, մենք գիտենք, որ թուն քերի մնես, եւ ասկան միան գրնա շահիլ, այս տրամը ուրգե արիր, չեմ գրնար սելսան։ Շատ ստիպեցին, վերջապես այս աղջիկը, որ ես երբ լսեցի, թե այսինչ քաղաքին մեջ եկեղեցի պիտի փածվի, միսիոնարներ պիտի գրգեն, եւ այդ միսիոնարները հոգիներ Քրիստոսի պիտի առաջնորդեն,
ես ինքս քերի ծախեցի, որբեսի իմ քերի ծախվելովս ուրիշ մեղքի քերի մը Քրիստոսի փրկության կա եւ փրկվի։ Այս է այդ տրամը, ասավ։ Ինչ նվիրում ինքսինքը քերի ծախե, որբեսի մեղավոր մը Քրիստոսի դառնա իր փոքր լումայովը։ Որ մը մենք Քրիստոսի ադյալին արշեն պիտի գայնինք, շադեր պիտի կան պիտի սեն եթե թուն, ինձի վգայե իր Քրիստոսի պրգությունը և այլն, ես այս ջերմագաթորի Թատաստանին պիտի չկայի։ Ուրեմն շատ ըսկուշը լանցրելներ, մեր արշեն ու ծախեն գորսվող հոգիներ կան։ Անոնք օրմը մեզ մի հավիդին ապես պիտի պաժնվին, թժողքի գրագի փոցերում մեջ, պետք է որ արթնանք և զանոնք Քրիստոսի առաջնորդենք, և եթե գա մեկը որոս դագավին անաբաշխար է, Աստծո խոսքս է մեղավորներուն, ամպարիշներուն խոդի պես պուսնիլը իրենց հավիդենական գորուստին գտանի, ուրեմն խորե հավիդենական հոգիի համար, և մեղքերդ խոստուան է, ձերը կպրգե, և քեզ իր զավակը գնդունի։ Արմավենին հասակով շատ բարձր է, մյուս բոլոր ծառերեն։ Ես երբեմն տեսած եմ արմավի ծառեր, որ շատ բարձր է, շատ, թեպի վեր կբարձրանա։ Հոգևոր կյանքը, Քրիստոնեությունը, Քրիստոսի կյանքն է։ Աստծո խոսքս է, մինչև ամեն սար հասնենք հավատքին ու Աստծո որդին ճանչնալուն միապանությանը, գադարյալ մարդը լալու Քրիստոսի լման հասակին չափը ունենալու։ Քրիստոսի հասակին չափը բոլոր գրոնքներու մեջ են, ամենը բարձրն է, ամենասուրբն է, փրկարարն է, և հավատացյալները կանչված են Քրիստոսի հասակին հասնելու համար։ Թուն որճապ հասակն է դածես հոգևոր կյանքի մեջը։ Ճապոնցիներ կա, որ ծառերը, թուփերը թաղարներու մեջ գմեցնեն, քաջաջ։ Կան հավատացյալներ, որ չեն մեզնար, թաղարներու մեջ են, բայց պետք է որ հողի մեջ ըլլան, որպեսի անոնք մեզնան հասակ նետեն։ Երևակայացեք 10 հատ բզդիկ կա հոս, բիբերոն առազեն գխմեն, և 60 տարեկանալ հավատացյալներ մեծեր կան, անոնք ալ բիբերոն բռնածեն, ինչ կսեք ալ ուրը։ Պետք է մենք թեպի հաստատուն գերագուրի, բարձր կյանքի պետք է որ հասնենք ոն, որովհետև մեր գոչումը այդ է։ Անոնք որ քաջաջ են, այդ բարձր արմավենիներուն առջև գտեսնվին։ Ոմանք շատ բարձր են, եթե դիկրիս քեդը երթակ հայրավոր, հազարավոր արմավի ծայրեր գտեսնեք, որոնք թեպի վեր կբարձրանան հասակնին։ Քեղեցկությամբ նշանավոր են դերևները, միշտ կանանչ կլան 12 ամիսներու մեջ։ Շուքը զովարար է, հասակը բարձր է, հոգնածներ հոն կհանգչին, և կխմեն ու կգաստուրվին այդ քեղեցիկ զուլալ մաքուր ջուրերեն։ Մեղավորին փրկությունը պետք է ըլլա, մեղավորը հավատացյալին կյանքին քեղեցկությունով պետք է հրաբուրվի։ Եկեղեցինսի օվասիս մն է, մենք որպես արմավի ծառեր մեր քեղեցիկ վկայություններով, աղոթներով, նվիրումներով պետք է ցուցնենք Տեր Հիսուս Քրիստոսը, որ անոնք հրաբուրվին և Քրիստոսի քան։ Դերեկս է ահատուն բոլորովին քեղեցիկ ես, քու վրատ արատ մը չի գա։ Տեր Հիսուս Քրիստոս մեզ մի ամեն մեկուն որպես արմավի ծառեր հավատացյալներ գարենա ադիգա ասելու է։
Polorovin Kegetsiges, Kuvrat Aradma Çiga, Artyok Meng Gırnank, Adiga Öser, Mer Yankerun, Meran Serun Amar. Armavenin Jamanagin Bıdugu'da, İnçu, Vordev, Asto Srahnerun Meç, Dengivazı. Jamanagin Bıdugu'da. Հիսուս եկած է Թզենին, դերևներուն գնայի, դերևները գվերցնե, վարեն, վերեն, գոմերեն, ամեն գոմեն գնայի, արդյոք բդուղմը գրնա գտնել, և անոթի եկավ, անոթի գնաց, հարութեն են վերջ առաքյալներուն գսե, դղակ ուդելու պամունիք, բդուղ գպնրե, ուդելիք գպնրե, Գրնասել, ահա ես իմ սիրագանի Սիսուսի համար բահաձեմ ամենա ընդիր բդուղներեն, թե հին և թե նոր, ախորժելի բդուղ։ Հավադացյալ ներգան, որ այսօր Հիսուս եկած է գնայի բդուղմը չունի։ Հիսուսը հակեցնելու համար գյանքի բդուղ ունիս, գան ոմանք, բդուղդված են պայց լխկած է, գան ոմանք, որ բդուղդված են անալ որտնուդած է, մեկնալ բդուղդված է, գես են ավելին թրշունները գերրեն, Հիսուսի պան չէ մնասած։ Եվ դերը գնայի միայն դերևներ, ըսկացում, վգայություն, աղոտ, պայց իրական գյանքեն հարաճեգած բդուղ, շատ քիչ և բագաս է։ Լսած ենք 30-40 տարվա առաջ եղած վկայությունները։ Դերը գուզե այսօր ինչ ըրինք դերորչը, ինչպես ապրեցանք, նոր բդուղմը դվինք, ըրինք, պետք է որ ադիգա ետևե ըլլալու ենք։ Ուրախության օրինակ է, Հովաննու 12-13-ի մեջ գսե, Հիսուս երբ որ զագազարդի գուկար, Թեպի Երուսաղեմ, Պետանիայեն, արմավենի ջուղեր, ոստեր պրնածեին, Հիսուսը գը թիմավորեին ուրախության պսելով, Հովսաննա անվոր դերորչը անունովը գուկա։ Չորձած դերևներով չես գրնար Հիսուսը թիմավորել։ Եթե մեր վգայությունները գյանքերը չորձած են, չենք գրնար հապշտակվիլ, Օթին մեջ դերը թիմավորելու համար, արմավենին պետք է միշտ կանանց մնա և բդուղդա, պետք է Հիսուս, երբ փողը հնչեցնե, մենք զինքը օթին մեջ որ բի թիմավորենք, պետք է որ մենք այդ իրական արմավենիները լանք, որպեսի դերը գարենանք թիմավորել։ Մակրության օրինակ է, արմավենին անաբադի մեջը, Եվ փոթորիկներու, հովերու, մրրիկներու մեջ են գանցնի։ Եվ բայց այդ բոլոր փոթորիկները, մրրիկները, փոշիները գուկան ջյուղերուն վրա, բայց ջյուղերուն վրա չի նստեցներ այդ փոշիները, հապա իրմե գմտարը և մաքուր գբայը իր կանանչ քեղեցիկ դերևները։ Հավատացյալը Չուրավ բաշարով մեղքերը երբ որ գհարսագին, պետք է ինքը ջերմակ մակուր բահ է, Չուրավ բաշարով մեղքերեն իր գյանքը, իր վգայությունը, իր աղոտքը, իր նվիրումը։ Ասո խոսքի մեջ կսե, ով Երուսաղեմ, Սուրբ քաղաք, փոշին քեզմե թոթվե, փարավոր հանդերձները թաքիր։ Մենք փարավոր հանդերձներ ունենք Սուրբ Օգուն։ Կուտը, ողորմությունը, սերը, համբերությունը, ներելը, երկայնմությունը, հեզությունը, խոնարությունը, այս հակուսներում վրա փոշիներ գրնան կալ, բայց մենք պետք է որ միշտ մաքուր բահելու ենք։ Փոշին քեզմե թոթվե, թոթվե մաքրելու համար, ավելի քեղեցիկ երևնալու համար Աստու առջև, որպեսզի Սուրբ Օգին քեզ բոլոր կլխեց մինչև ոտքդ
Կրավե լեցնե զորացնե Եվ եթե տուն Սուրբ Հոգուն յուղով ոզված ես այդ յուղը փոշի բռնել չի դարձի Բոլորը վար գտապե Մարդ մկնած ազգահանքը մեկը դեսնելու համար դեսավ ահակին վարդեր ծայիկներ կան ազգահանքին Թուրին Պերանը չորս կողմը բայց բոլոր սերծածը դեսա վարդ մը որ ցույնի մեծ կփայլի զարմանալի եսավ ինչպես մյուս ուրիշ վարդերը ծայիկները բոլոր փոշիոդած են սերծած են ասիկա ջերմակ բահերը այդ փոշիներու մեջ քնած ապը քետնեն փոշի արաված սերծած ազուխի փաներեն նեդեց վարդին վրա վարդը քիչ մը այլայլեցավ բայց քիչ վեց իր ջերմագությունը թարսյալ մեջտեղ եկավ մարդը քնած նայեցավ դեսա որ դերևին վրան դագը վրան յուղի պես փաներ մգա որ փոշիներ որ գուկա այդ փոշիները իր մեջ գսահեցնե եւ ջերմագությունը գբահե մենք հարցրեցինք եթե Սուրբ Հոգիով գլեցվինք փոշիներ գհարցագին ծրամբաշարով մեղքեր բայց Սուրբ Հոգուն զորությունը Adon polornal gıbıdare yev gısa hetsine yev mez makur u cermak gıbahe mer pırçin sirun amar. Amen. Amen. Haktutyan orinage. Kani ankam yerketsin. Haktogin armaveni. Haktogin armaveni. Kidek vor ait mez hagopi negutyan orere kalvrayen. Աշխարհի վրա փնագող փոլոր փնագիչներուն վրա եւ մենք այդ մեծ նեղության շուքեն գամած գամած մեջ գմտնենք այդ շուքին մեջ եւ ածկե բիդ անցնենք փուն նեղությունեն դերը մեզ բիդ ազատե բայց անոր շուքեն անցած ժամանակ փորձություններ նեղություններ բիդ ունենանք երբ որ անտիխրիստը երերնա Եվ անիգա իր կորներությունները ըսկսի շատ շատեր բիդի մերնին կլխադվին եւ այդ կլխադվածները երգին կելածեն արմավենի ջուղեր բրնածեն որոնց համար գսվի ասոն քազանին երգրբակություն չրին հավա քազանին սուրովը կլխադվեցան եւ երգինքի մեջ արմավենի ոստեր բրնածեն որպես հաղթություն եւ երգեն Քրիստոսի Քարնուգին երկը եւ գսե ամեն ասկեց ցեղը լեզվե ու ժողովուրդը մեզ ծախու արիր Ռումանիո մեջ երբ որ կացի երես մը ասպես մը գայեց ես սա ֆեկտորի մը կորձավորնե մենեջերը սա 60 տոն երկաթ կուկա Եվ այդ 60 տոն երկաթը տուն դեդրագիտ մեջ քրե 30 եկավ։ Քանի որ տուն իմ կորձավորս է սկսե, պետք է ինչ որ ասեմ ընելու ես։ Ես եկեցի իմ հարցուցի որ հիմա այս քարդուղարը 60 բիդի քրե, բայց 60 եկած է Երգած բայց 30 բիդի քրե։ Եթե 30 քրե շիդակ գնե, ըսի շիդակ գնե, քանի որ կորձավոր է, ինչ որ բորսը պետք է ունեն։ Բայց ուրիշները ասին որ պետք չէ ունեն, քանի որ ադի խարտախություն է, մարդը գսե 60 տոն եկավ, տուն 30 տոն քրե, որ 15-15 դիսվինգ եւ ադիգա ծախենք որպեսի ավելի ջոխա բրինք։ Ուրեմն Քարդուղարը գսե ես ադիգա չեմ գրնարնել եթե չես գրնարնել ուրեմն կորձեն գելես Չեչովսկիի ժամանակներ ասիկա եւ կորձեն ելավ շատ մեծ նեղությունները անցավ անոթի քշերներ անցուց ընդանյոք բայց սուդին գերձին խապիպայության երգրվակություն չրավ ամեն չրավ ասոնքալ որ երգին կացած էին երգրբակություն չրին այդ ժամանակները շատ էր
Եթե քիչ մահվատ կունին հավատքենալ բիլան երկրբախություն բինել եւ 666 ծիվնալ բիլի արդեն միապանության օրինակ է հազարավոր միլիոնավոր փարակ փարակ ցերեր իրարու հյուսվելով ծեբի փարսեր ծեբի փարսեր հասակ ներդելով երգնան եւ ամենը փարսեր հասակը կունենան միապանության օրինակ է իրարու ուրագը պատտվին չես կնար քաղել Հավատացյալները մեկ սիրտ, մեկ հոգի ունեին։ Եվ ոյ մեկը իր ունեցածին չերսեր, որ ասիկա իմս է։ Հիմա մենք բենք եկանտներ ունենք, դուներ ունենք, գահկարասիներ ունենք և այլն։ Ամեն մեկս դերեր թարսած ենք։ Այդ հին առակյալներու ժամանակվա այդ սիրո միապանությունը ոյ մեկ եկեղեցի չունի։ Չեմս էր, որ անպայման պետք է ադիկա ունենանք բոլոր բենք եկանտները o voruze uzadın çab arda yerta yevaydım voç. Paç ait miyapanutuna voç çab garevore yegeretsin. Mek sirt, mek hoki, mek martubes. Asfaz mez, mek utyan gançadı. Of hayır, yesku meçet, tuni meçet, vorbes anon kal mermeç, da sadır lan, mek ıllan. Uremen, mek ıllalı amar voç çab konarutun betke, Զիջում պետք է, զողողություն պետք է եւ սրբացում պետք է։ Խոնարհության օրինակ է։ Բդուղները վար գահված գտնան միշտ։ Որ խոնարհությունը գցուցնե ցեզմի ամեն մեկը, նույն միտքը թողնա, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր գսե, որ աստվածության փառքը հապշտակություն մը չի սեպեց, հավա անց ունայնացուց ծարայի գերբարան կարավ, Մարտոս նման եղավ երբարանքով մարտուպես գտնվելով ինքսինքը խոնարհեցուց մինչև մահվան եւ անալ խաչին մահվանը անորամար ասված զանգախիս փարշացուց եւ անոր անուն մտավ որպես ամեն ձունկ այդ անունին արժև կա եւ ձունկ գտնե եւ խոստովանի թե Տեր Հիսուս Քրիստոս աստված է Ձերը Արմավենին կար գոծվի, բացկիդեք քարերը ուրգբահե։ Քարերը ետ չի փոխադարձեր, գոջղերուն մեջ կբահե եւ վնաս չի դար քար գոծողներուն։ Ձեզ հալածողները գսե օրտնեցեք, օրտնեցեք ու մի անիծեք։ Եվ գսե երանելի է ձեզի Երբ ամեն երբով քեշ կխոսին, չար կխոսին, տեսակ-տեսակ մնացներ կուտան։ Ծնծացեք եւ գսե ուրախ եղեք, Վարսնծի ձեր վարձքը շատ է երկինքը։ Կին մսավ, ես աբուշ չեմ մսավ, անոր ինձ գնախադե, ես խոսքին դագը չեմ մնար, ես ալ կփոխադարձեմ մսավ։ Լավ գնես։ Հիսուս գսե, եթե աչ ձնոդից ծարնես, ծարցիր անոր ծախը, շաբիղը ձողին վերարգուդալ դուր գսե, զողողության գյանքի խոնարհության գարաշնորդ է, արմավը այդ քարերը իր մեջ կբահե, բայց չի փոխադարձեր, եւ ասուր օրինակը տեսնենք մենք Ստեփանոսի գյանքին մեջ, քարերը Եգան քլխուն, ոտքին, գուրսքին, գրնագին չարթեցին ոսկորները, մորտը ձակծկվեցավ, արյունները վազեցին, բայց ինքը ձունգի վրա եկած երգինք փածվեցավ, դերը ոտքի վրա ելավ։ Ես կավադամ, որ երբ որ Տեր Հիսուս ոտքի վրա ելավ, ամբողջ հրեշտակած խումբերը, երթնային զորքերը իրենք ալ ոտքի ելան ընդունելու նախավգային Ստեփանոսի մահը եւ Տեր Հիսուս գայնած ըլալով զինքը ընդունեց եւ ասավ. «Ահա գտեսնեմ երկինքը բացված, ու Աստծո որդին Աստծու աչքով մը գայնած»։ Եւ Սուրբ Հոգիով լեցվեցավ եւ ասավ. «Դեր ները ադոնց, գրնասսել, գրնան կսել այդպես, մեկ քիչ մեկը մեզ ցածնե երեսնից կխորշոմի»։ Գտտվի, գգարմրի, գտեղնի, դեսակ-դեսակ կույները գանցնինք, բայց եթե Սուրբ Հոգիով գլեցվինք,
aynaden մենք չենք ներվիր հավա ասված կերնանք փարավորել օկտագարությունը բդուղը քացրը իրարու հետ քացրը եկեսը փանդին մեջ եթե ուդես արմավը քացրը դունին մեջ քացրը համարսարանի մեջ քացրը եկեղեցի մեջ շուգային մեջ փողոցին մեջ ուր որ երթա բայց ինչպես քացրը երբ որ ագրաներուն դագը ճզմվի այնադեն քացրությունը գանե Եթե տուն հալածանքներում մեջ են գանցնիս ագրաներում մեջ գծմուվիս այն ադեն քու սուրփոքուն սիրո քաշրությունը պետք է որ դաս 360 տեսակ հին ասորիները գսեն օկտագարություն ունի արմավը անոր ոստերեն բդուղեն գոչեն դերևներեն զանազան մասերեն օկտագար շինից արարգաներ գնեն չուան գշինեն Երեմիա մարգարեի մեջ հորը դիղմին մեջ նետված հոգիներ կան հուսահատներ կան այցելության գարոտներ կան իրենց յանքին վերջ տնելու համար տեսակ տեսակ նեղություններու մեջ անցնող մարդիկ կան չեն գիտեր ինչ պետք է անեն թուն որպես չուան գրնաս այդ հորեն զիրենք վերցնել ծեւի փրկության հանքստության թեպի աստծո վերի կյանքին ցանգաբատ կշինեն գենտանիներեն աղվեսներեն բարձեզները աբահով բահելու համար ցանգաբատը սուրփոքվույն աստու խոսքին ըսկսպունքներն են որ եկեղեցին այդ ցանգաբատներով պետք է շրջաբատվի որպեսզի մոլար վարդաբերություններ չմտնեն եկեղեցի մեջ խոզանակ մակրության համար գողով կշինեն բդուղներով գրեցվի ուրիշ անոթիները գերագրելու համար անոնց նեղությունները իր մեջ արնելու համար հանցեցնելու համար թուն գողով մլալու պատրաստ ես ձերորջ համար որ սուրփոքվույն բդուղները դանես եւ մխիթարես զորացնես փրկության առաջնորդես փազմոց գշինեն հոգնածներ հոն գհանցին շատ հոգնածներ կան թույլեր կան եւ անոնք կուզեն հանգստանալ ով բոլոր հոգնած ու փերնավորվածներ ինձ եկեք ես ցեզ պիտի հանգցեցնեմ գսե Հիսուսի մա ֆիզիկապես ներկա չէ այդ ֆիզիկապես ներկայությունը եկեղեցին հավատացյալներուն նված է որպեսզի մեղավորներ կան եւ հանգիստ գտնեն եւ այդ հանգստության մեջ փրկվին դերոջ շնորհքով Ամենն ծժվարը երբեմն դուները ներս մտնելու ժամանակ սրբիչներ կան ճիշտ ծուրին արջև եւ գսե welcome բարի եկար ինչ բարի եկար գող կրդվելու ուրիշի գոշիկներուն մեսի փոշիները ցեխերը մակրելու որբեսի դունը մակուր մնա պատրաստ ես ուրիշներուն ոտքերուն դա գող կրդվելու որբեսի եկեղեցիդ որբեսի յանքդ մակուր մնա եւ այդ մակրության մեջ սրբության մեջ Ձեր Հիսուս Քրիստոս փայլի եւ վերջինը արմավը իրեն համար չաբրիր այլ ուրիշին համար անցնագետրոն չէ ամարվա դակը ծմերվա ծուրդը հովերը փոթորիկները փոշիները այս բոլոր չարչարանքները կգրե Եվ բարձրանը եկած է եւ գսե քու բդուղդ մի արնեմ անիգա ոչսեր հաբա այո գսե այդ փոլոր չարչարանքներն վերջը իրեն համար չէ հաբա ուրիշին համար գաբրի որբեսի անիգա սնուն տարնե զորանա եւ աստծո փարքը սրելներ մենք որբես արմավի ծարեր Որչապ Ձեր Հիսուսը գրնանք ցուցնել մեր յանքին մեջ, մեր խոսքերուն մեջ, մեր կորձերուն մեջ, մեր դան մեջ, մեր եկեղեցին մեջ, շուգային մեջ, ուր որ գտնվիք, Ձերը գտեսնվի, որպես արմավի ծարեր, արմավի հատկությունները բոլորը մենք ունինք, եթե ունիս աստծո պարտուր, բայց եթե բագասես անոր մեջ, Ես վարյան մը աղոթքի ժամանակ մի դամ
Խլխիգոր, Խորե եւ Աստուծո երկու միջև անցայն աղոթևոր դերը քեզ լման արմավի ծայրերնելով իր փարքին համար զինքը գարենաս պարավորել։ Հիմա մեկ վարյան կլուխնից խոնարեցնենք, ամեն մեկը թող հարցը իրենտը, ես արդյոք արմավի ծայրի նման այդ հատկություններ ունիմ, թե բագասեմ։ Փարքուդան քեզի մեր երթնավոր հայրը, Սրբության մեջ փառավորյալ, օրհնության մեջ սքանչելի, մեր հավիտենական Աստվածը կտած, ողորմած, սիրող, ներող, ամենուրեք, ամենակետ, ամփոփող, փառքուդան քու ներկայության համար, քու խոսքերուդ համար, այո, դեր կուզես մեզ ամեն մեկը որպես արմավենիներ քեզ ցուցնենք խավար, մոլար, մեղավոր մարդկության, գաղոթեմ զիս և բոլորս, որ հոսենք մասնավոր Սուրբ Հոգևոդ այցել է մեզ ավելի լեցուր, մեզ ավելի սրբացուր, որպեսզի արմավենիի պես օգտագարլանք և մանավանդ հոգիներ, որ աչեն ու ցախեն գործովին, ըսենք մեր քովը չուր գա, գենաց չուր գա, դեր Իսուս Քրիստոսի փրկությունը գա, և զանոնք տեվի քու փրկության առաջնորդող արմավենիներ, զավակներ լանք։ Օրհնի այս եկեղեցին, օրհնե այս եկեղեցին մեջ կատարված և կատարվելիք բոլոր չանքերը, դուր որով դեր ամենալ քու փառքիդ համար եղած լան, և այս եկեղեցին եկող, կացող բոլոր քու զավակներդ, անապաշխարները, որոնք որ կան, դուր որով դեր զանոնք Սուրբ Հոգևոդ այցել է, անոնք որ մեղավոր են դագավին, դեր իրենց մեղքերը խոստովանելով քեզի թարնան, քու զավակները լան, և հիշե մեր զավակները, մեր թորները, որ այդ նեղության շրջանին կմոտենանք, կխնդրենք, որով դեր անոնց մի ոևի մեկը գժղակ մչի մնա, հավա բոլորնալ փրկված լալով, երբ փողը ընչե, բոլորս մեկտեղ օդին մեջ քեզ թիմավորենք և հավիտյան քեզ ելելանք։ Եվ հիմա դեր Իսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Հոգուն հաղորդակցությունը մեզի ու բոլոր դեր Իսուս Քրիստոսը անգեղձությամբ սիրողներուն ելելա, մինչև այն փառավոր օրը, որ հավատքը դեսությամբ պիտի փոխվի ու մեր փրկը չպիտի տեսնենք, թեմ արդեմ, որ գվայլ է փառք ու բադիվ, հիմա և հավիտյանս, ամեն։